Մտքի թռիչք ու սլացիկություն, ահա թե ինչ է իսկական նկարչությունը ըստ Վահան Շահբազյանի։ Նա այն նկարիչներից է, ով նկարում է ազատ ոճով։ Վերջինս այսօր ներկայացրեց իր առաջին անհատական ցուցահանդեսը։ 32 տարեկան է, բայց արդեն ունի շատ ստեղծագործություններ, որոնցից թվով 70-ը ներկայացրեց արվեստասեր հասարակությանը։ Վահանը ստեղծագործել սկսել է դեռ 3-ից 4 տարեկանից, այսօր ներկայացրել է մոտավորապես 10 տարիների աշխատանք։ Ասում է, նկարչությունը ժառանգել է հայրական կողմից և նկարելիս զգում է բարձր ուժ ու անսահման ազատություն, և չնկարել պարզապես չի կարող, այն իր ապրելակերպի անբաժան մասն է համարում։ Վերջինիս դասախոսի Կարլեն Քոչինյանի համար ցուցահանդեսը անակնկալ չէր, քանի որ Վահանը ուսանողական տարիներից եղել է պրպտուն և աշխատասեր ուսանող, ինչպես նաև ուսուցիչ ուրախությամբ է նշում, որ արվեստի հերթափոխը գնում է բարձր մակարդակով։ Վահանի հետ մեծ հույսեր պետք է կապել ինչ առումով, որ մենք գործ կունենանք հասուն, տաղանդաշատ, հոյակապ ու գեղանկարչի հետ։ Ես պարզապես ողջունում եմ Վահանի այս ցուցահանդեսը, գեղեցիկ ցուցահանդես, շատ գեղեցիկ է։ Վահան Շահբազյանը ստեղծագործում է բոլոր գույներով, ասելով, որ ամեն բան գեղեցիկ է իր ամբողջականության մեջ, և կարևոր է ոչ միայն գույները, այլ նաև մոտեցումն ու պահի զգացողությունը, ինչը գործը դարձնում է լիարժեք։ Չի սիրում, երբ ստեղծագործում են շրջանակների մեջ։ Նկարիչը կարծում է նաև, որ կարելի է հանդես գալ նաև մեկ նկարով, բայց նրանում անպայման ասելիք պետք է լինի։ Ասեմ, որ սիրում եմ մոդեռնը, սիրում եմ իմպրեսիոնիզմը, ես և չեմ սիրում շրջանակներ։ Իմ կարծիքով կարևոր չէ նույնիսկ թեմատիկան ինչ ես նկարում, կարևոր չի նույնիսկ տեխնիկան, կարևոր այն է, թե ինչ ոգով ես դու մոտենում կտավին, և հետագա մատուցման ձևն է կարևոր։ Ոգեշնչման աղբյուրը, ասեմ, ես նկարում եմ հիմնականում զգացողությամբ, և ազդում է պարզապես տվյալ պահին այն հոգեվիճակը, այն տպավորությունը, այն էներգիան, որի տակ դու կգտնվես։ Ցանկացած երիտասարդ, շնորհալի կամ տաղանդավոր նկարչի ցուցահանդեսի բացման արարողության ժամանակ ես հաճելի պահեր եմ ապրում այն զգացումով, որ մեր քաղաքը, մեր քաղաքի մշակութային կյանքը լիարժեք ձևով շարունակվում է։ Ուրախ եմ, որ գտնվում եմ երիտասարդ նկարչի առաջին ցուցահանդեսին։ Նկարները շատ հետաքրքիր են, երևում է ստեղծագործ մարդու աշխատանքները երևում։ Ինձ հետաքրքրեց նաև, որ մեր երիտասարդ նկարիչը նաև բազմաոճ է, այստեղ տարբեր ոճի նկարներ կան, փորձ արված և գրաֆիկա, և գեղանկարչություն, և գեղանկար, և ինձ համար հաճելի էր տեսնել նոր անուն, լսել նոր անունի մասին և աչքերով տեսնել նոր երիտասարդ ստեղծագործողի աշխատանքները։ Մեծ տպավորություն ստացա, հրաշալի գործ է, գիտեք ինչ, երիտասարդ է Վահանը, սա առաջի ցուցահանդեսն է, ես պատկերացնում եմ հետագայում ինչեր կանի, ես շատ ուրախ եմ իրեն համար, գույների ներդաշնակություն շատ, մեծ բավականություն ստացա։ Նկարիչն անընդհատ աշխատում է, որպեսզի առավելագույնը գոհացնի արվեստասերներին։ Արդեն 7 տարի է դասավանդում է Գեղագիտության ազգային ինստիտուտում և նշում է, որ երեխաների հետ աշխատել է եւս իրեն ոգեշնչում է ստեղծել եւ արարել ավելին։ Հիմնականում ասեմ, որ երեխաների հետ աշխատելուց ահագին փոխվում է մարդ։ Դու մաքրվում ես պարզապես եւ լցվում ես միայն դրական էներգիայով։ Քիչ վարձնանք, իսկ եթե քիչ վարձնանք, նկարսյուն կլինի, իսկ եթե շատ վարձնանք, մատը կլինի նկարը։ Վահան Շահբազյանը ապագայի ծրագրերից չի սիրում խոսել, սիրում է որոշում ներկայացնել միանգամից։ Մեկ բան ամեն դեպքում հաջողվեց իմանալ, նա հաջորդ ցուցահանդեսում կներկայանա կնոջ հետ, վերջինս էլ նկարում է։ Նարինե Ասատրյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ,